Fiknev, dasatuli masin. Yes, kerkin chemzlana u anunaranun katvarken nran tsanunnera ovker miatselen dasatulin yev miatselen paykharin hanun irents is kapagai. Մենք հուսով ենք, որ մեզ ավելի լայն շերտեր են միանալու, շարժիչը պետք է դառնա ուսանողությունը, և մենք նրանց ակտիվ ու վառ ներկայացուցիչներին անպայման ներգրավելու ենք մեր աշխատանքների մեջ. Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետը ամբողջությամբ. Այս մենք սպասում ենք ամբողջ պետ համալսարանին, որպես լոկոմոտիվ. Երևանի պետական բժշկական համալսարանի ուսանողները, սպասում ենք դասախոսներին ու կառավարող մարմիններին, Հայաստանում ֆրանսիական համալսարանի ուսանողներ. Ինձ ասում են, որ միջազգայինները միացել, առավել ևս. Հայ-ռուսական համալսարանի ուսանողները, սլավոնականի, ասում են, Լոմոնոսովն էլ ավելացել, բայց այստեղ մի փոքր դադար, մեր ունեցած տեղեկություններով և այդ տեղեկությունները ուսանողներից եկան, սլավոնական համալսարանի ղեկավարությունը մի պահ դարպասները փակել է, հետո ընկրկել, ուրեմն չփորձեք կանգած ուսանողության դեմ կանգնել, անվանական խայտառակ կանենք ձեզ, անվանական, փոխանակ կապ միանակ, որ է դերեխեքը ռմբակոծությունների տակ չհայտնվեն վաղը, դարպասներն եք փակում, այան աստվածներ, այան գրեգետներ. Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա, ուս խորհուրդը, գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական կենտրոնում ևս դասեր չեն կայացել. Ուրեմն, միջանկյալ մի բան, երբ առավոտյան հայտարարեցինք, որ 7:30-ից փակում ենք, շատերը մտածեցին, որ դե աշխատանքի դասի գնալը հնարավոր չի լինելու. Իրենք յուրօրինակ դասատուլ արեցին տանը, այսինքն ի սկզբանե չգնացին. Երիտասարդություն ջան, շատ կրեատիվ լուծում եք գտել, բայց 2-7 օրվանից, երբ որ կազմակերպչական առումով մի քիչ այլ խնդիր կդրենք, անպայման գնացեք այդտեղ, դասի տեղը, որ երեխեքով սիրուն հավաքված սկսեք գործողությունները անել, տանը մի մնացեք. Ապրեք երեխեք ջան, այո, Արցախ, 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 Արցախ. Ամերիկյան համալսարանի մի խումբ ուսանողներ ասում են, բայց մենք ամերիկյան համալսարանից ավելի մեծ ակնկալիքներ ունենք. Հայաստանի պետական մանկավարժական համալսարանի ուսանողներ, Շիրակի պետական համալսարանի մի խումբ ուսանողներ, մարզերը պետք է միանան, մենք գյումրեցով թասիբին չենք կասկացում, ապացուցեք, որ հենց այնպես չէ, Բրյուսովի անվան համալսարանի առանձնահատուկ պրորեկտոր Ցոլակ Հակոբյանը գործադուլ է հայտարարել և կոչ արել ուսանողներին դասադուլ իրականացնել, սա առաջին պիոներն է վարչական կազմից, ապրես։ Մեզ միացել են նաև
դպրոցները անբնական եւ հայտարարություններով Անդրանիկ Մարկարյանի անվան թիվ 29 դպրոց Հակոբ Քոջանի անվան դպրոց բարձր դասարանցիները ապրեք երեխեք Երևանի Պարտաշրջանային թիվ 1 պետական քոլեջ Զիզմատ դպրոց Զիզմատ էստեղ էլ ոնց հասկացա Շիրակացու ճեմարան Շարլ Ազնավուրի անվան արվեստի ու մշակույթի պետական քոլեջի տնօրինությունը Շիրակացու ճեմարան